Բարի լույս, ուզում եմ դիմեմ Հայաստանի Հանրապետության կառավարությանը, ազգային ժողովին։ Ուրեմն այս օտարերկրյա մուրացկանությունը, որը զարգանում է մեր երկրում, ես դեմ եմ դրան, ես դեմ եմ, որ իրանց ստեղ պահեն, իսկ եթե պահում են, ուրեմն թող այնպես պահեն, որ իրանք իրավունք չունենան, դուրս գան, սենց պապրաշայկեքի պես, սենց չալմեքը, վրեկները, չեմ անում այդ իրանց այդ հիբրիդ շորերը, վրեկները ու սենց կպրճկվեն ժողովրդին։ Իրանք ոչ թե մուրում են, իրանք կպրճկվում են։ Ու ընդհանրապես այս մուրացկանությունը յուրաքանչյուր երկրում, որտեղ որ պետքա տուրիստը զարգանա, տուրիզմը զարգանա, սենց երևույթ, սենց կեղտոտ երևույթ, ասենք դու նստած ես, հաց ես ուտում, գալիս է սեղանի կոկորտի տակ կանգնում, փող ա պոկում։ Իր երեխուն էլ գցել կալյասկի մեջ, խղճահարություն ա սենց բան անում, որ փող մուրա։ Ասենք մի օրվա մեջ տեսեք քանի կադր եմ արել։ Մի հատ նայեք էս։ Արդեն որտեղ ինձ տեսնում են, փախնում են։ Էսի երեք դեպքն ա, որ ես նկարահանել եմ։ Էսի մի օրվա մեջ ա տեղի ունեցել։ Այսինքն գնացել եմ ես քաղաք հաց ուտելու, սեղանի վրա մոտենում կպրճկվում են, հերթով պրիչոմ։ Դուս ես գալիս, անցնում ես, անցումի ժամանակ են քեզ կպնում։ Փողոցի մեջտեղը։ Ու ինքան մոտ ա գալիս, ասենք, իրանք ունեն այդ բնավորությունը, իրանք կարան ստեղ գողություն էլ արդեն սկսեն։ Ու մեր երկրի համբավը գցեն ընդհանրապես նրանով, որ իրանք գողություն են։ Հիմա չասեք ստեղ, վայ, մարդասիրական, բան, ման, ֆլան, ֆստան թքած ունեմ։ Չկա տենց բան։ Մարդասիրական, մարդասիրական դնենք գլխներիս, թող նստեն վզներիս, մի հատ էլ ոտերները թափ տան։ Պահում ա պետությունը իրանց։ Ինչ որ տեղ կա հատուկ իրանց համար։ Տարեք աշխատանքների, թող աշխատեն։ Գոռալով եմ հետո, ինձնից փախնում են։ Հենց ինձ տեսնում են, արդեն փախնում են։ Երևի լավ մաֆիա է արդեն դառել, մեկը մյուսին արդեն ցույց են տվել։ Հենց ինձ տեսնում են, բերանս բացում եմ, մեկ էլ տենում են, փախնում են։ Ու ընդ որում, ասում ես no, նայում ես երեսին, սենց կոպիտ, չի ընդունում ինքը դա։ Նենց չի էլի, որ չի հասկանում no բառը։ Ընկերուհիս անգլերեն ասում է, ասում է, արի տանեմ ես քեզ աշխատանքի։ Արի ես քեզ աշխատանք տամ։ Թողում գնում է։ В общем, չեմ ուզում երկարացնեմ, ինձ ընդհանրապես հետաքրքիր չի ոնց այդ պրոցեսը արվում։ Ճիշտն ասած, հետաքրքիր էլ չի, ինչ ենք մենք իրանց ստե պահում, դեռ հետաքրքիր չի, բայց սա շատ տհաճ երևույթ է։ Ես նորից եմ կրկնում, Եվրոպայում դու չես կարող հանգիստ քայլես, որտեղ այս սրանց նմանները այնքան գողություն են արել դե, որ այդ երկրի համբավը հանել են, կոնկրետ Իտալիայի։ Ու ես իմ ընկերուհին ինչքան էլ զգուշացրեցի, որ ինքը զգուշ լինի, վրից սաղ տարան։ Պրիչոմ բեսպրիձելով տարան։ Ես ասեմ, որ մեր երկրում կա այդ երևույթը։ Տհաճ ա։ Բայց չի կպրճկվում քեզ մարդը։ Ինքը նստած ա պատի տակ։ Հասկանում եք։ Իսկ եսի որտեղ հասնի, քթները մտցնում են։ Անգամ մեքենայով կանգնած եմ կարմիր սվետաֆորի տակ, եկել է գլուխը մտցնում է արդեն ավտոյիս մեջ։ Լավ ա բերնին չկերավ։ Ես չգիտեմ ինչ եք անելու։ Օրենք ընդունեք։ Այդ բոլորին այնտեղ որ հավաքել եք, սանձերը քաշեք դրանց։ Ամենայն ազնվությամբ եմ ասում, հաջորդ անգամ բերնին դնելու եմ դրանց։ Որովհետև գնալով սրանց պահվածքը շատ նագլի ա դառնում։ Նագլի։ Ու ես շատ վատ եմ զգում, որ իմ երկրում կան զբոսաշրջիկներ, տարբեր օտար երկրյա, տարբեր լեզուներ տիրապետող մարդիկ են։ Չինացի էլ կա, իտալացի էլ կա, ֆրանսիացի էլ կա, նստած են, ռուս էլ կա։ Ու սրանք մոտենում են իրանց լեզվով, սենց հենց սեղանի վրա չեն թողում մարդը հաց ուտի։ Ռեստորանի տերն էլ պետք է պահակ կանգնի տեղ, որ դրանք հանկարծ չմոտենան սեղաններին։ Ընդ որում, անտեր ու դուս անչափահասներ են ֆռֆռում։ Ես ասում եմ, այս երեք կադրը ես որ արել եմ, այս երեքն եմ կարողացել անեմ։ Մնացած դեպքերում ես ուղղակի հունից ելել եմ։ Սրանք արդեն մաֆիա են ձևավորում։ Սրանք արդեն ինձ են ճանաչում։ Բայց արդեն հունից ելա, ես էլ չեմ դիմանում, սենց էսի անտանելի ա ուղղակի։ Սկզբից մտածեցի պարսիկներ են ու զարմացա ճիշտն ասած։ Էս երևույթը որ նկատեցի։ Իսկ հետո սկսեցինք խոսել հետները, հասկանանք որտեղից են սրանք։ Ակազվիցը Պարսկաստանից չեն։ Չգիտեմ, Գազայից են, որտեղից են, չեմ անում, որտեղից են սրանք հայտնվել մեր երկրում։ Ու հանկարծ չասեք, էսի շովինիզմ է, էսի շովինիզմ չի։ Ես ուզում եմ իմ երկրում, իմ քաղաքում հանգիստ քայլեմ, ոչ մեկ ինձ չկպրճկվի։ Ընդհանրապես դիստանցիա պահի ինձանից։ Իսկ սրանք չգիտեն դիստանցիան ինչ ա։ Ու վաղը չէ մյուս օր սրանք, հա, ամենահետաքրքիրը, որ գրուպավոյ են մոտենում տուրիստներին։ Սրանք ինքան շուն են, տուրիստներին մոտենում են գրուպավոյ ու շատ են մոտենում։ Սրանք որ այդ տուրիստի վրից մի բան էլ տանեն, չզարմանաք։ Ուրեմն այս հարցը գցեք տեղը։ Ես պարեկների մոտեցա, հասկացա օրենքը ինչ է ասում, այսինքն իրանց մասով ինչ է ասում օրենքը, ընդհանրապես այս մուրացկանությունը Երևանից մաքրեք։ Էսի ահավոր տհաճ է, բոլորին են կպրճկվում, տուրիստներին են կպրճկվում, ու տուրիստին դա չի կարա, այդ զբոսաշրջիկին չի կարա դա հաճելի լինի։ Հասկանում եք, թե չէ։ Այսքանը։